Հենց անսովոր տեղ ենք եկել։ Ամե բարի օր։ Այո։ Մենք պրինցիպի լավն ա, էլ կարաս ջելնես է։ Այսօր ամրուց վիդեոն կարամ սկսեմ սենց։ Հիմա 10:30 ամիսը վիդեո չկա, ուրը կորե ինչ ա եղել։ Դուք ամենաշատը մեզ խանգարում է, հավատացեք, եղանակը։ Մեկ չէ ֆինանսը, բայց չէ եղանակը հիմնական։ Մի հատ հետաքրքիր մեքենա են գտել։ Մեր պապիների երազանքը։ Տեղին մի նայեք, մեքենան օֆրոդի հետ вообще կապ չունի։ Այ։ Իսկ ինչ ես ասել։ Մի երկու բան ասի, ասի որ մեր պապիների երազանքն ա եղել։ Հիմա մեր կոնկրետ սենց է։ Սովետական ահ ու սարսափ։ Ու ուղղակի մտ հրաշք մեքենա։ Բայց դա լավ էր։ Ես մտ սիրուն տեղ պարկովկա կանենք ու ձեզ ցույց կտանք կամ կներկայացնենք մտ շքեղ ություն։ 31 01-ի ու էսա տարբերությունը ո՞րն է։ 01? Հա։ Չկա 01։ Ուրամ 01-ը էսի, всё։ 01-ը։ Ու պրիտոմ էսի հենց բանն է, չէ՞, Կառավարականներն են եղել։ Այո։ Բանի վիդեոյի վեր մեջ եմ տեսել։ Այն խլոշը խոսում էր։ Դավիդը։ Չէ։ Բուլկին, էլ չգինը։ Հայ։ Հայ։ Սրանց ով էր քշում հայ կառավարիչներից, այն անունը մոռացա, իր ավտոներից էր։ Լևոն, հա, Լևոն, Լևոն Տեր-Պետրոսյան, էդի էի ուզում։ Լևոն Տեր-Պետրոսյանն էր դու մոռցել։ Հա։ Հա, հա, այ Հա, ավտոմատները։ Հա, ասենք ու մեքենայի անունը չասացինք։ Ձեզ ենք ուզում ներկայացնենք GAZ 3102։ Սա ավտոյի ամենաուժեղ կայֆերից մեկը, այսինքն նստում ես ու Հոպ, հա? Всё։ Ну, ասոր սենց վիդեո вообще ուրիշ ձև է։ Հա, ասենց вообще մադի տարբերություն ա, չէ՞, կստուգեն ես արդեն մադերը Ստես, չէ, вообще ասում են երկու մատ է, բայց ստեղ մի մատ է մտնում, երկու մատի չի մտնում, որ ինչքան ուզես։ Բայց մեկ քիչ էլի չցելի տեղ կար։ Էս էսրանից ավել։ Չէ, ես Opel էր լսի ինչ։ Ես ինչ որ մի բան Opel էր լսի, դե պետք է շեշտվի։ Այս ավտոյի վրա ահագին փող ա դրած, ահագին, ոնց ասենք, Նիվեն կարա քու անշանեք, մի երկու անգամ էլ սրեք, այդ կարգի։ Այդ իմ ասենք մենք ենք խաղալ չգիտենք, չենք ջոգում։ Ինչ են։ Քուանշ կամ սրել է, էդի։ Հալա 2x, ուրեմն Նիվեն քառակուսի կանեք, արմատ 3-ով բարձրացնենք ավելի վերև։ Կարանք դիմացից սկսենք, ովշով ինչա փոխվել վրան։ Չէ, դա թե ինչա փոխվել, այլ ավելի հեշտ է ավտոին ասել ինչա իր օրիգինալը մնացել։ Կուզովն։ Հա, կուզովը։ Всё։ Ստեղ կարանք ասենք իրա դիչի կամերա, օպ, ֆառերը, այ այս ֆառերը հասկացողներ որ տենան, սենց կզգացվի ինքը իրա հետ մեջը խաղ չունի, լրիվ գլադկի է։ Սրանք Կամազի վրայից են արած, որտեղ Վոլգեքինը բոլորը սենց ալիքավոր է։ Իսկ արդեն ներսինը ինքը Infiniti Q50-ից է, ստեղ մեքենայի սեփականատերը մեզ օգնում է, էլի։ Q50 է բան արած, հավաքած ներսը, բիլետ է արած, թե հենց իրա բանին է, Infiniti-ին է։ Infiniti ֆառն է, այս ներսը լրիվ իրա բլոկներով։ Կարճ ասած Infiniti ֆառեր, բանի շուշե, Կամազի շուշեքով։ Դե եմ հետև ուրիշ է, տարելկեքն է սաղ փոխած է։ Դեմը։ Հետևը Volvo է։ Դե մի սրա որ չափը մի հատ, չնայած էսի տաք չի լինի, չէ՞ հիմա։ Կարաս վառես։ Մենք որ չափը ուղղակի հասկանաք տարելկի։ Հեսա Վարդան իրա հեռախոսով, ուրա, այ հեսա, հեռախոսի չափի տարելկա է մենակ դրա։ Մի 20 սանտի։ 20 սանտի, Նարեկ, դու երբ ես էսի ջոգիր որ 20 սանտի մա։ Բս կամերավ ջոգին, գրեմ 20 սանտի է, որ։ Ա, չէ, տաք հա։ Խա բեն չի։ Հետևինը Էական չէ։ ավելի փոքր է, հետևինը հեսա մի քան է պետք չի, էլի։ Հետևինը հես արդեն ավելի փոքր է, այ չափսը սենց հասկանաք, այնանը մոտավորապես էսքան է։ Բանդաժներ են, կարաս ասես, բանդաժները CLS-ի R18 Չէ, չէ, բանդաժ։ Նարեկ, CLS։ CLS-ի, CLS լսել էիր կյանքում դու։ Հա? Հա, դու CLS-ի սեփականատեր ես եղել վախտի, չես կարող ասես CLS։ Այս շանը կան, չէ, փուչիկները, դե պիտի դեմից ասենք, հետո դնենք նկարները, հեսա ձեզի ցույց կտանք, ինչը ոնց է, դեմ հետև ինքը լրիվ 4-ը փուչիկ է հավաքած, դրա համար կարում ենք սենց իջացնենք, հանենք, քշելու ընթացքում էլ ես Օպերի տան կարում։ դեմն ու հետևը առանձին ես կարող բարձրացնես։ Այո, քշելու ընթացքում էլ ես կարում իրան բարձրացնես, իջացնես, լրիվ ոնց ուզում ես։ Այսինքն եթե ելար տրասին քշելու, կարում ես իրան իջացնես, որ իր արդեն ռուլյոշկեն ու աերոդինամիկան մի քիչ ավելի լավ լինի, քան սովորական Վոլգին, արես այն մազերի վրա ով ներվենանում են ես արդեն։ Ու արդեն էս սրա սալոնը այնքան է սաղ փոխոր, իրոքից կարաս մտնելուց ասես добро пожаловать в мир, հա, в мир роскоши и комфорта։ Հենց սովորական մարդը որ նայի, կարող է չջոգի ինչն է, տենց բան, որ ավտոների ֆանատ չի։ Իսկ ավտոների ֆանատները միանգամից հասկանում են, որ ստե ինչ-որ մի բան նիտո է։ Նարս, ինչն է նիտո, կարաս բացատրես, սկսես։ Մեջն общий սիձելնիկներով նախ սեմյորկա սաղ հավաքած BMW-ն ռուլից նակից մի հատ կարակ տնակ։ Սովորական սեմյորկա չի հավաքած, սիձելնիկները էս մեջքերը Ջարդվող են։ Ջարդվող են, այսինքն այս մասը կարող է սենց ալինի առանձին այս մասից էլի։ Նույնն էլ հետևի սիձելնիկները, ասենք BMW-ից էլ ինչ կա, իրա ռուլիվոյ համակարգը լրիվ BMW-ով է։ Նստատեղերը իրանց հիշողության Էսա, սա ռեժիմներ ունեն։ Քանի ռեժիմ է, մոտից չէր, երկու։ Հիշողությունը երկու ռեժիմով է։ Երկու ռեժիմ հիշողությունը, պադագրևով ու օթորակվող նստատեղերը։ Ինքը էլի այս սաղ բլոկներով, սրանք առանձին ուղղակի ամեն մի սիձելնիկի իր այդ մի ես իմ ինչքան բլոկ ունի, դրանք հեսա ընթացքում միանում Կարաջ ասած, հեսա վրան մենակ մի երևի 10 կիլո ավել լարը ավելացել։ Այստեղ սալոնի հետ կապված մենակ այս պայծրությամբ լը լուծում չեն գտել այ այս նեշտեղի բառին, որտեվ ստեղ պետք է այնքան բան հավաքվի, որ հեսա ավելի լավ Հետագայում բառով ու Android պիտի մակ հավաքվի, Android համակարգ պիտի լինի վրան։ Ինքը այստեղից էսի իրա օդը պատկաչկենա, վերև փչում է, հեսա հանում է, սենց զսխում ես ներքև, ինքը օդը թողում է։ Այսինքն բառը ստեղ որ հավաքվում է, պիտի սրա հետ համապատասխան լինի։ Մենք սրան լը կանդրադառնանք, տենց մի զարմացեք։ Սրա հետ հավասար լինի, ինքը պետք է ինչ-որ մի ձևի ստեղ է սրանք պահվի։ Կնոպկեքը փոխի ու միաժամանակ վերևն էլ պիտի մակ լինի սենսոր, էդ է պիտի իրա հետ հավասարեցվի, կարճ ասած ահագին գեյմերը գործեր կա։ Այո։ Այստեղ ռուլը ինքը հավաքած, ասենց որ նայում եք, ինքը BMW է ու մենակ նե չի որ հենց ռուլն է BMW Вообще ռուլյոշկեն է BMW։ Ռուլևը էս իրա կալոնկա բան, սաղ միջև որ իջնում է, ելնում է ագերով բան, սաղ BMW է հավաքած։ Հեսա շուտով այստեղ էլ ինքը այսենց լրիվ ապակիով սենց փակվելու է, այս ինչ որ նայում եք ժամանակավոր արած։ Վերևը ներսից կրիշն էլ հավաքած չի, բայց մի հատ որ вообще հավաքին պրծան, մի հատ էլ այդ վաղ։ Այդ վաղ Մի հատ որ լրիվ ավքի Լրիվ որ ավքիր պրծար, մի հատ է չէ կրնանք նկարենք։ Այդ վաղ որ ստացվի արդեն մի հատ էլ մենք մեր Volga-ն կհավաքենք, մենք շատ ենք ուզում, դաժե գնացել նայել ենք Volga, ուղղակի как всегда որոշեք։ Այդ պահերն կա, որ Հա։ կասենք նայենք։ Եթե Սա ճիշտ կնաս է, այդ պահերն է ցույց գցել։ կտանք։ Շնորհավոր ձեր տարին, ցավը տանը։ Հարազատ Volga-ի համար ենք զանգում, ուզում էինք մի հատ գայինք նայեինք։ Որտեղ եք դուք։ Մարտունի։ Ձեզ այնեմ Всё, եղավ։ Իրեմ գործը Եղավ Հոբ ջան։ Всё, գացինք։ Նարես։ Նոր աղբերն էլ հետո խոսեմ։ Հատուկ ձևին է բացելու։ Այո, էլեկտրական չէ, չէ, հետո պիտի փոխենք էլեկտրական դնենք։ Չէ։ Մենք ուզում էինք գնայինք, առնեինք, հավաքենք, ուղղակի որոշակի ֆինանսական Մեզնից առաջ են գնում։ Այո։ Բայց էդ էլ ա լինելու, էդի շատ մեծ ու շատ գլոբալ պրոյեկտ ա լինելու, որ ինքը չի ծախվել ընդհանրապես։ Ստեղ էս իրա պերեշիտի հետ կապված էս, այս իրա տարպեդան ա, ինքը լրիվ սենց սիրուն ակուրատնիկ արած ա։ Կոժա, չէ՞։ Հա։ Կոժա, հա։ Էս սրանք սաղ ելնելու են, ինքը այսենց ապակիով ստեղ լրիվ հավաքվելու ա, ստեղ իրա մեծ Android-ն ա գնալու, դստեղ մտ անպայման վարդից ենք դնելու։ Հետևի սիձելնիկները նույնպես լրիվ կաշվե պատը ու նույն ձև լելի սիմյորկից ա լրիվ արած դրած։ Ստեղ իրա համար հա, էս սենց բան չունեն էս Volgake-ը, առանձին քեչաներ չունեն։ Այս քեչան ինքը լրիվ առած, զրոյից կարած ա, նույն ձև ոնց որ էս արդեն իրա Էվա կովրիկները։ Հա, короче, էս ավտոյի մեջ ցույց տալուս, կարող ասես ցույց տաս, ասես Իրանը չի, Իրանը չի փոխած, հա։ Չէ, էս Իրանն են, կարած ա։ Իրանն են, Իրանը չի, вообще իրա հետ կապ չունի։ Հարցական, անցանք։ Կարճ ասած, Իրանից մենակ անունն ա մնացել, մեկ էլ վերևի կազիրոկները։ Լինկոլնի է։ Լավ չէ։ Այդ մի բան որ ասեն կարող է ճաղատակ Օպելի է։ Բայց սիրուն է։ Չէ, սիրուն է, շատ սիրուն է, դու բաց էդ էլ ասենք որ մի Վոլգին ես նստում, տենում ես 220, ու այդ Վոլգեն իրոքից կարում է 220 էդ հա, էլի։ Ինքը ստեղ start stop-ով է, էս իր սիրուն կնոպկա է, չնայած իրան որ ուզես կարող ես բալանիով էլ, այն կայֆն էլ կա, այն կայֆն էլ կա, իրար հետ կարող ես հավաքես։ Հիմա հետագա պլանների մեջ արդեն ասացինք բառն է, բառից բացի արդեն իր Android համակարգն է հավաքվում, ինքը դռների վրա, դռներն էլ նույնպես լրիվ նոր կարած են։ Էլի դռների վրա էս էստերն էլ կա։ Դա էլ է երևում չնայած։ Դինը, էստեն էլ հիշողություն կա, դաժե Երկու կողի պասաժիրին երկու սիձելնիկները։ սիձելնիկին էլ հա հիշողություն կա, էսի չի տեսես։ Դինամիկի վրան Դռան վրա։ դռան վրա դինամիկի տեղերը թողած է։ Դինամիկի վրա դռան տեղը թողած է նույնպես։ Ну, հետևն էլ ասած քանի է դինամիկ։ Լավ, աուդիո համակարգ պետք է ուստանովկալի վրա։ Հետևը նստի։ Արեկե որտեղ մեծ բոյով, ջանով դրվող երիտասարդ։ Չի արա, ինչ ես կայն է։ Ոսկե, էս Չէ, շով հարմարության եմ։ տված է ու դու հաշվի առեք, որ էլի սիմյորկի է դրած։ Այդտեղ էսի բացած է, դեմն աշխարհ կա։ Նարեկս հետևը Արքայական, կառավարական։ Չփոկապի գոտնեսցը մի քիչ գնահատեք։ Նյուանսներ կա։ Պատալոքը մի քիչ չոր է։ Թողած հավցնի։ Բայց զատո էս բռնելու տեղերն արժի ամեն ինչ։ Արա ինձ հիմա դզեն այս երկարությունն է սանց։ Սովորական ավտոին էսքան էսի Էսի կռնես вообще դեմը նստած նկար է, խոսք էսի քո համար որ սենց նստում ես, դու շոֆերն ես, բայց էլի դու էլ ես կարող, սենց է բռնվես, այդ Ու բրիտամ հետևին։ Դա հետևին է, դեմը չունի շոֆերը։ Ինչ վերաբերում է ստեղ Ինչ վերաբերում է լյուստրային, լյուստրան նրա պոտի փոխվի, ջարդավ կամերայի վիզն։ Հələ որ լամպուշկա Շատերին արդեն հետաքրքրել է կոնկրետ այ էս խի է ստեղ դրած։ Դե ի՞նչն է։ Կառոպկ է։ Ուղղակի բանը, կապոտը չի բացվում ոնց որ, էլի։ Թե չէ մոտորն էլ ցույց կտա ինչ մոտոր է։ Սովորական Վոլգի ոնց են ասում, մեն պլիտկա մոտորներից է։ Հա, արջի արժանաց պլիտկա մոտորը վրան։ Սա Վոլգի մոտոր են պլիտկեն 100 ձյաուժ է։ Հա, էսի դրանից էր, չէ՞։ Հա, ուղղակի բանը, տենց հարմարության համար կառոպկա են էլի դրած, որ տենց շատ կոնուս չանես։ И получилось неплохо. Эту тайну нечем крыть. И как убить любовь мою? Как такое может быть, что тебя забыть и не могу? Эту тайну нечем крыть. И как убить любовь мою? երկու գեղեցիկ պեդալներն են պետք, այս սրանք, всё։ Ներսը այս պահին այս սիձելնիկները որ հասկանաք, սիձելնիկները մոտապես մի ամիս է ինչ սենց հավաքվել է ու մեքենան լավ պրոցեսի մեջ է, հավաքվում է, ուղղակի մենք մի հատ է դրա միջով անցել ենք Նիվեն, որ ինքը համար տենց եսի ինչ գլոբալ մեծ պրոյեկտ չէր, ուստի մենակ Նիվին 2 միլիոն Նիվեն մեր վրա նստած։ Լավ, 400 հազար ավտոն թող լինեն 1 600 հազար, ու դա առանց գործ։ Դի գործը մենք ենք արել, սենց ասած, էլի մի քիչ առաջ անգամ կան է լավ չէ, բայց դե։ Իսկ սրանը արդեն էսի ահռելի տիպի փող է գնում, ուղղակի որ պետք չես է կարա պատկերացնես։ Ու Նիվի պլյուսը այդ տարբերությունով են էր, որ Նիվին կետիր, սկսիր Նիվայի էս ինչա պետք, Նիվա երբեր, իսկ էսան սաղ պիտի կամ պերեշի տանես, կամ պիտի ձևափոխես, կամ պիտի հարմարացնես ուրիշ ավտոյից էսրան։ Դե Նիվա մինչև հիմա արտադրվում է, ոչ մի բան չի փոխվել, Իսկ սրանք էսի չեն всё։ արտադրում, սրանք արտադրությունից ելել են։ Ոխ, իսկ էսա վերխան պիտի ահագին սպասեմ, որտեղ վերխան հիմա ճոգի Նիվի բաներու նման պիտի ժոստկին Կազախստան եմ տեսել, սա Կազախստան էր։ Դե Կազախստան դե ինչ ասես գաղտնի, բայց սա պիտի համ սպասես մինչև բերվի, համ բան անես, պիտի մի խոսքով։ Ժամանակատար ու ահավոր ծախսատար է։ Այդտեղ մեկ էլ հետաքրքիր բան, Սարֆետ կեքն է։ Չէ, սարֆետ կեք, չես ինչ է։ Սամոն է երևի։ Բայց մտ սենց բան հատուկ հասկացողների համար կարանք ցույց տանք, այ էսի է։ Շատ հետաքրքիր բան է, ուղղակի կհասկանա այն մարդն, որ մի քիչ գլուխ է հանում։ Ով որ կհասկանա։ Նույնպես էս իրա շուշեկն էլ բան են, ինչ էր։ Բանալի պիտի բացի։ Կամ բանլիկ։ Բանլիկ բաց մարդ։ Բացած է։ Ու չերեց։ Ան պիտի խոդի։ Լե ձեն, ձեն մի արա, ես պիտի գտնեմ։ Էսի բալանին չի բացում։ Տորմոզին պիտի սխմեմ։ Ոտս հանեմ։ Ստարտը սխմեմ մի հատ։ Մի հատ էլ։ Այն որ։ Ա, էսի այն մեկին էր։ Էս իրա որ Էլեկտրակառավարվող։ Էլի հավաքած, իդեպ ասեմ, այս դռների մեջ շատ բարդ է հավաքել, որ իրանք այս բարակ կարտեքով են այդում, էլի։ Եթե մեծ կարտ է, Նիվինի նման կարում ես հավաքես, տնես, անես, էս նրանց շատ բարդ է։ Ոստեղ մեկ էլ էս ավտոյի ամենաուժեղ կայֆը, պետք է էսի ուղղակի լսեք։ Սխմած պահում եմ, բայց մի հատ լավ, հեսա մեծ դե լսեք, հետո մի հատ էնդեք լսեք։ Այս կնոպկան սխմած պահում ենք։ Ու օպ, եկանք ամենահետաքրքիր տեղերից մեկը։ Ստեղ մի հատ ունենք սենց սիրուն հավաքած գլուշից էլ։ Մի հատ Երկու ճյուղ է։ Այո, ուր է Նարեկեն։ Այ հենը։ Հեսա մի հատ խոդե, նու միկրոֆոնով էլի չի զգացվի այդ ձենը, դաժե էս միկրոֆոնով, բայց մի հատ ուղղակի որ հասկանաք ինչ Խոդը ախպեր։ Միկրոֆոնը միանգամից կարմիր գիծեր մտավ։ Всё։ Всё, լավ է, կարաս անցուս։ Ստեղ ինչ վերաբերում է աղմուկին ու մնացած ձայներին, սաղ մեքենան լրիվ բանը, շումաիզոլյացիա արած, ինքը ու պրիտոմ մի տակ չի արած։ Դռներով 4 տակ է։ Այսինքն վիբրոներով գա, շումներով գա։ Վիբրաիզոլյացիա, շումաիզոլյացիա, բեն երկուսն ինչ է արած։ Ա, մի հատ բան։ Հա։ Մի խոսքով իրա դռները, հեսա մի հատ հետևի դռներն էլ ցույց տանք։ Հա, 4 տակ դուռ է։ 4 տակ դուռ է, փոխարեն ասեմ 4 տակ շումաիզոլյացիա։ 4 տակ դուռ է շումաիզոլյացիա։ Հետևի դռներն էլ լինի ձև ապշիտ արած լրիվ, ինքը ֆուլ էս ձևի շումկա է արած, սրանից բացի հեսա հետևի սիձելնիկներն էլ տեսնեք, որ յուրահատուկ գործ է արվում, էլի, հիմա մարդը կարա բերի, Յուվելիրնի։ բերի սովորական սիձելնիկը դնի, խոսք ես սրա մասին չմտածի էս մասին, բայց սրանը, հեսա ինքը հատուկ սրա համար առանձին սենց քեչ է կարած, որ սենց սաղ ձևի սիրուն անցնի գնա։ Կովրիկներ են բան։ Այո։ Եվա կովրիկներ Հայաստանի երևի դենց ավտո չկոր, մեջը Եվա կովրիկ չեղի։ Ստեղ մատ շատ հետաքրքիր այ սենց բան ստեղ էլ ունենք։ Դի էսի տեսել ես դու։ Այդ ինչ է, փնչացող եղնիկ է։ Ահա, ջղայնացած։ Եղնիկն է մաքսիմալ կա։ Ինչ ես նստեմ հետև։ Օպ, օպ։ Չէ, խոսք ես էլ իմ 1.80 բոյով вообще չեմ նեղվում։ Խափա վատը մեծգություն չկա։ Ես 1.80 եմ։ 1.80։ Լավ, երկուս ես։ Դες 18-ը, 18 մետր է բոյս։ Կանաչ։ Այո։ Они боятся думать, что мир можно изменить. Понимаете, теперь я думаю, что мир не такое уж дерьмо. Но это нелегко признать тем, кто привык к тому, что есть. Они не хотят ничего менять. Они Չասն понимают ցույց главное. տվին, չենք ցույց տվել ոնց է մեքենան բարձրանում։ Ասա տարբերություն է ցույց կտանք մատով բանով։ Ինքը ճիշտ է, մի քիչ սենց ոչխոտած վիճակ։ Ծանր է մեքենան, մեզ չի հեշտ է ավտոն բարձրացնել։ Կարած է, բայց հեսա տարբերությունը Բանդաժի հետ հավասար էր ամերը։ Մի մատի ուժ է։ չի։ Արդեն 4 մատ բարձր է։ Դի քեզանից как минимум 8 սանտի։ Ես արդեն խոսքը յենի բանդաժի հետ հավասար էր։ Էսի կալոսուն ընց է, կալոս 3 մատ ընց է կալոսից։ Ինչքան թիզ էր կսին էսան։ Համարյա մի թիզ բարձրացավ։ Հեսա նույն ձև էլ հետևն է ինքը արդեն։ Իրար հետ հավասար է կարաս բարձրացնել։ Առանձին առանձին են, լրիվ առանձին են քաշած։ Սենց արդեն ելնում է օֆրոդի ավտո լրիվ։ Որ 4 քաշող էլ եղեր, вообще ուժեղ եղեր։ Բայց էս չէ որ կամացան, արա, խոսքի 10 վայրկյան դեմը, 10 վայրկյան հետ, նու իրար հետ է կարաս անես։ Ապա թվա նորմալ է։ Լրիվ քաշի բանի համեմատ լրիվ նորմալ է, ախպեր։ Թեթև չէ, հեսա մի դուրան մգասես։ Հասկացող մարդիկ սենց տարօրինակ ձևի նայում են, ասում են՝ «Խի է ռեսորը պակաս, էս ինչ է ստես, էս դրած»։ Էսի Վոլգա է вообще։ Այ Վոլգան պիտի զավոդից այ սենց արտադրվեր հելներ, ինչ կլներ։ Ո, Վոլգան զավոդից էր սենց արտադրվեր, միջա մգա կարտադրիր։ Այս գեղեցիկ, արուստիկային գեղեցիկ։ Այս Վոլգի հետ կապված երևի էսքան է։ Միկրոֆոնը քո մոտ է, բայց արի սենց կայ։ Հա, ես էր խոսի վարդ։ Այս Վոլգի հետ կապված, այս Վոլգին է կրնի երևի երկու մաս։ Մեկ էլ արդեն երբ որ ավարտվի։ Բայց ինձ ինչ թվա, այս Վոլգեն կարա ավարտվի։ Այս Վոլգի հետ կապված ինքը շատ լը գործ կա անելու, էլի, բայց դե հիմա ամենավերջինը լինելու է ներկելը կուզովը, որ մատ սիրուն լրիվ ներկվի, փայլուն են, լավ, սև գույնը, սև է, չէ՞ լինելու։ Ահա։ Так что մեկ էլ ներկելուց հետո արդեն էս գեղեցկուհուն կտենաք, բայց ում որ հետաքրքիր է, սա իրա հենց կոնկրետ էս Վոլգի TikTok-ի էջը ստեք նշենք, տակը լինելու Ստե չէ, Վարդան, ստե միտեղ նշենք։ Տակն էլ ա լինելու, կարաք անցնեք, հետևեք, տենաք, ընթացքում պրոցեսն էլ ա կա, տենց մեջ ու մեջ նկարվում ա ինչը ոնց, ում հետաքրքիր ա, կարաք արդեն անցնի տենա։ Իսկ մենք տեսնենք ինչ ենք անում, կարող է Նիվեն խաղարկենք ձեր համար, հələ չենք որոշել։ Մնացել, էսքանով վերջ։ Վադիտ էլ զավածի մաշինում։ Հիմա մենք տեթանք միշտ ավտո հետևից։ Կրնաս խոդես ու։ Չէ։